Էս ինչ այգի է, հա, քաղաքային։ Գնանք բարևենք մարդկանց։ Բարև ձեզ, ո՞նց եք։ Բարև ձեզ։ Լավ եք։ Բարև ձեզ, լավ եք։ Շատերին էլ անսահման դուր է եկել վարչապետի ու թիմակիցների անմիջականությունը։ Նազելի Մարկոսյանը պատմում է, ընդամենը մի հատ ձայնեց հեռվից, Փաշինյանն ինքը մոտեցավ։ Ես ուղղակի բարևեցի հեռվից, ինքը լսեց, որ ես իրան բարևում եմ, առաջացավ, մոտեցավ։ Ես ուրիշ բան չունեմ ասելու, իմ վարչապետը Փաշինյանն է։ Ջերմ էր շատ ժողովրդի հետ, բարևում էր, հարցնում էր ոնց եք, ոնց չեք, ամեն ինչն էլ հավանել եմ։ Այսինքն, որ շան տեղ ա դրել, արդեն всё, նորմալ է։ Ես պրոստը գժվում եմ էս տիպի մարդկանց, որ ասում են մոտիկացավ, բարևեց, ինձ տեսավ, շատ անմիջական էր։ Հետո որ անմիջական ես, ուրեմն պիտի կարաս երկիր ղեկավարես։ Տես, տենում ես երկիրը ոնց է կառավարում։ Ես իրան շատ հավանում եմ։ Ճիշտ է, սխալները ունի, բայց սխալները ուղղում է։ Սխալները ուղղում է։ Ոնց է ուղղում։ Շատ շնորհակալ եմ։ Բժշկություն անվճար, թոշակները բարձրացրել է։ Այդ թոշակները, որ բարձրացել է, դու ստացել ես։ 8 տարի եղավ, որ պիտի վերջում ասի բարձրացնել եմ, ու տեղ թուլանա, շատ գոհ եք։ Կարկանդակ ուտող բարձրաստիճաններ ավտոբուսում, այս տեսարանն էլ ուղիղ նշանակետին է դիպել, ըստ տիկին Արևիկի։ Ինքը երևի ուզում է դրանով ապացուցի, որ ես ձեզանից մեկն եմ, միգուցե, իմ կարծիքով։ Այսինքն Նիկոլի էս լրիվ ընտրարշավը կայանում ա մնա նրանում, որ ինքը պերաշկի ա ուտում ու ցույց ա տալիս, ասում ա՝ ես ձեզանից եմ։ Ես է պաշտպանության նախարարն ով, հələ դեմքը նայեք սրա։ Հա, հələ վիճակը։ Ես առաջարկում եմ Նիկոլին, Նիկոլ, գիտես ինչ արա, մի հատ գնա, որ դու զուգարանում նստում ես, այդ զուգանու ժամանակ մի հատ նկարի քեզ, թող մարդիկ էլ տեսնեն, որ դու իրանց պես զուգարան ես եթում։ Շատ լավ միտք ա։ Փորձի, հետո կնստեն քո այդ լրիվ քպականներով, քեզ կսկսեն արդարացնեն, որ դու իրանց պես մարդ ես, նայեք զուգարանը իրանց պես հետևդ ես մաքրում քո, ժեխերին էդի շատ դուր կգա, ասեմ քեզ։ Այնտեղ մեծ քանակ կա, որ կասեն, որ էսի, էս մեր վարչապետն ա։ Ճիշտ ա, սխալներ ունի, բայց հələ նայեք ոնց ա զուգարանում նստում։ Ժողովուրդ ջան, մենք ե՞րբ դառանք էս աստիճան ցածր վիճակ։ Սփյուռքի հայեր ջան, էդ Հայաստանը իրանցը չի։ Իրանց հոր դուքանը չի, որ ոնց ուզենան, հենց անեն։ Էդի մերն ա, մերն ա, մեր բոլորիս հայերինն ա։ Մենք պտի տեր ելնենք մեր երկրի համար։ Էդի մեր նաև երեխեքինն ա ու մեր թոռներինն ա։ Հա, ձեզ բարևենք, նոր գնանք, էլի։